Bana ses jora vurt can. Գիտեք որ դեպքն է, երբ որ քսե քակին որ ձեր կուտած հոտ կուկա։ Եսօր շատ կարևոր քանի մատ բանի մասին պետք է արդահայտվեմ, խոսամ տենց երսարդով թեմաներից է, ձեր սիրած քաղաքական գարշելի թեմաներից է։ Ու քանի որ եսօր իմ համբերությանս բաժակը որպես քաղաքացի լծվել է, որպես մարդ իմ համբերությանս բաժակը լծվել է, ես այսօր որոշել եմ պրոստը պատմեմ ու արդահայտվում են, ինչ որ երբեք որոշել եմ չխոսամ ու չարդահայտվում, ու շատ լավ գիտեմ իրա հետևանքները։ Ուրեմն իմ անունս Հայկ է Բարսեղյան։ Ուրեմն մի հատիկը մեջ կա Facebook-ում, որը երեք որոշել է հերթական անգամ իմ անվանս հետ խոսալ։ Ովքեր որ ինձ ճանչեն, ես Լենագանցի Հայկն եմ, Լենագան եմ, ծնվել Մեծծե, 15 տարի Տոմիկի մեջ եմ Մեծծե։ Ուրեմն այդ էջի անունը ժողովուրդ ջան, Facebook-ում կոչվիկը դուրս Սյունիքից, որի մեջ հրաբարակել են մի հատը նկար, որի մեջ քաղաքը ինչ որ մարտիկ են կոստյումներով, որոնց բոլորին չեմ ճանչել, ու նաև իմ նկարս են գծե։ Ու դրա մեջ մատնանշել են, որ Սորոսական Հայկ Բարսեղյանը, չեմ ուզը քֆուրտամ, բայց այդ դուրս Սյունիքից էջի ադմինիստրատոր, ես քու հորդ մորդ ու ամեն ինչի ամեն ինչը չեմ ուզեմ մեկնաբանեմ, դու օրենցի ու մնացած սաղը արդեն զզվեցալիք թողեցիք, 3 տարի է Սյունիք սարերը գործ կենենք, 3 տարի երբ որ զզվեցալիք Սորոսական հասորը տո անասուններ, նախ դուք այդ բառն որ կօգտագործեք, դուք ձեր մեջ քաս գնաք այդ բառի իմաստը, երկրորդ որ կսեք Սորոսական, մե հադիգը մե հադեմ փաստ ունի կոր այդ ձեր բառով ինչ որ ձև կրա կընձի կաբեք այդ բառի հետ, դի երկրորդը, ուրեմն երրորդը, ինձ այստեղ գրել են, որ ես ինչ որ փողով ծախվել եմ ինչ որ մարդկանց, այ մեր օպեմ ես ցունը խանգարը գա, փողով ծախվել եմ ինչ որ մարդկանց ու պատրաստվում գա այդ մարդկանց հետ քաղաքական ես իմ ինչերով զբաղվում, դո այ անասունի վաստակներ, ես էլ չգիտեմ ծեզի ինչը դիմեմ, ովքեր որ դի գրել են զակասով փողով ու ես իմ ինչերով ձեր հետ եմ, դո բոզի տղեկ, դուք բոզի տղայեք, լսեք Գուկակ ստեղ քաստիկ Սյունիք ստեղից 20 սանտիմետր եմ հեռու չէր տալու, իշխոր պատերազմի վախտ, սանտիմետր եմ ստեղից հեռու չեն գնաց է ինչ-որ պետք է էրելենք, այ հեմգվանից էլ, սանտիմետր եմ հեռու չէր տալու 20-ս, ու այ բոզի տղեք, փողով բոզի տղեք, զակաս կատարող բոզի տղեք, գուկակ քաստիկ Սյունիք ես ձեզի հատ-հատ Լենագանյան ձևերով պատասխանները կուտամ։ Ինչ վերաբերվի գը մեր գործունեությանը, ես ում հետ ինչ կապերի մեջ եմ, փոքրիկ հաշվետվություն, քանի որ ինձի համար մեր դպրոցի պրոյեկտը, իսկ դպրոցը ես կարծեմ գա, որ իմ ապագա Հայաստանից իմ հավատքով ամենա առաջի փրկությունն է, անը տնենք, ես կուզեմ դպրոց սարկազեղնին, որբիսի ինգերներիս հետ մենք ունենանք ապագա, այդ ընթացքում 1000 հոգու հետ հանդիպում գա, 1000 հոգի մարդ կտեսնի, ուսենք խոսքի նույն թվինի արդագի, նույն ցենք եսի մում, նույն ցենք Սյունիքի նախկին մարզպետ Վահե Հակոբյանի, բոլորի հետ դպրոցի մասով հանդիպել եմ տարիներ շարունակ, որտեղ որ չի եղել մի հատ անձնական շահ, ով որ գիտե հաստատ կեռնասի ու մեկը չի կեռնա հակառակընձի ասե, ինչ որ ձև չի կեռնա փաստը, դուք դնեք դիք մանիպուլյացիա կենեք, որոշեք հանրային ռեսուրսով սարքեք Սորոսական Հայկ Բարսեղյանը փող կուզե, բոզի դղայեք դուք, ես կսեմ ով որ ուզենա ընձի սե հանրային կսեմ կներեք ճղայնացածեմ համբերությանս բաժակը լցվել է, ով որ ուզենա սկան Արոն ու Քերդին թափելուց հետո մե անգամ էլ ընձի սե Սորոսական, ես հենց եմ ես լայվով կսեմ դու բոզի դղայես, եղնի զակասով ենող թե ինչ, գուկաս քասնի Սյունիք, քասնի ստեղ դեմս կկայնիս ու պատասխան կուտաս, պատասխան կուտաս ու կտեսնիս ինչ կեղնի։ Մյուսը, մենք հենց հիմա ժողովուրդ ջան ունենք բազմաթիվ խնդիրներ, բազմաթիվ, հենց հիմա սարերում ենք, փորձենք մեր դպրոցը սարքենք, ու սրանք քանի որ վախենանք իրան սեփական իշխանության համար, իսկ իմ կարծիքով քանի որ չի ուզել ես խառնվես ես քաղաքական թեմաներին, բայց քանի որ սպես ներքին ծայնս կսե որ ստեղ պաշտոնակռիվ կերտա, ուրեմն սպես կսեմ, սաղ են մարդիկ Հայաստանի Հանրապետությունում, սաղ դուք նայողներով մինչև վերջի ծերը, ովքեր որ մտահոգված են Հայաստանի ապագայով, պետք է համախմբվին, պետք է համախմբվին մեր տեղը, ու այդ համախմբվելու արդյունքում պետք է չթողնան, որ առաջնահերթ նախկին բոզի ծնունդները կան իշխանության, չպետք է թողնան, որպեսզի տգետները կան իշխանության, եւ այն սխալները, որոնք մենք բոլորով թույլ ենք տվել, պետք է կրանանք շտկենք, ու պետք է կրանանք մաքուր Հայաստանը պահենք, թե չէ սպես երկար չենք կարանա ծկենք։ Իմ դեմ, ուղիղ իմ դեմ, սկսվել է քաղաքական արշավ,
Կոնկրետ իմ դեմք աշխատին, ասեն ախպեր ջան, դու սորոսական ես, փչացած ես, ես իմինչ ես, փողի ծախված ես։ Թող ասեն, ես այլևս իմ խոսքը ստացի այս մասով։ Հանդիպումներ եմ ունեցել տարբեր մարդկանց հետ։ Մեր դպրոցի պրոյեկտի համար։ Ու իրանք դիք մանիպուլյացնեն սարկենգը ես իմինչ։ Գրել են, որ ես պետք ինչ-որ մե վարգյան եմ էլի կարտամ անգիր չեմ իշե։ Գրել են, որ ես պատրաստվում գ Արդակ Թովմասյանին բերեմ Սյունիք, որպեսի քայլարով եւ ես իմինչ երթեղնի։ Դո սա դի մերը, հա, հա, լուրջ։ Լուրջ ես բանը կոր չունին, պետք է սա թողնամ, երտամ զբաղվում չիդեմ ինչերով։ Ժողովուրդ ջան, կարճ կոնկրետ։ Հույ։ Գներեք, պրոստե ես երկար եմ մտածեմ, մտնիմ այս լայվը, էմոցիաներս դուս տամ, թե դուս չտամ։ Իմ խայսատը սպես է։ Բարև ձեզ, առաջելի գործընկերներ, այսօր մենք կքննարկենք արտադրության նախարարության ընթացիկ աշխատանքը եւ առաջիկա անելիքները։ Արտադրության նախարարությունը իհարկե գործունեության շատ լայն շրջանակ ունի, բայց սովորաբար առաջին հերթին ասացվում է դատական, դատաիրավական համակարգի քաղաքականության եւ օրենսդրության հետ, եւ ես ուրախ եմ, որ մենք ըստ էության դատական համակարգի բարեփոխումներին վերջին շրջանում շատ մեծ թափ ենք հաղորդել։ Իհարկե այդ գործողությունների եւ բարեփոխումների արդյունքները միանգամից չէ, որ տեսանելի են դառնում եւ տեսանելի կդառնան, բայց ես համոզված եմ, որ մենք հետեւական քայլերի շնորհիվ կկարողանանք հասնել այն նպատակի իրագործմանը, որը ունենք մեր առաջ, այն է անկախ դատական համակարգի եւ արտադատական համակարգի հաստատմանը։ Իհարկե վերջին շրջանում մենք ականատես ենք եղել դատական համակարգի քաղաքականացման փորձերի, ինչը իհարկե անթույլատրելի է եւ խախտում է դատական համակարգի եւ արտադատության գաղափարը ինքնին, եւ այստեղ մենք պետք է ոչ միայն ընթացիկ, այլև ընդհանրապես երկարաժամկետ մեխանիզմներ ունենանք նման երևույթները ոչ միայն արմատախիլ անելու, այլև ընդհանրապես թույլ չտալու համար։ Շատ կարևոր է արձանագրել, որ արտադրության նախարարության գործունեության ոլորտում են նաև բազմաթիվ ծառայություններ, որոնց հետ առնչվում են քաղաքացիները, եւ շատ կարևոր է, որ այդ ծառայությունները մատուցվեն բարձր որակով եւ մաքսիմալ հարմարավետ։ Մենք այստեղ այցելելուց առաջ մտանք քաղաքացիների սպասարկման միասնական գրասենյակ, այսօր որտեղ բազմաթիվ, այսինքն այդ գրասենյակների գործունեության իմաստը եւ նպատակն այն է, որ քաղաքացին ստիպված չլինի գործառույթ իրականացնելու համար նույն գործառույթը կամ նույն գործի շրջանակներում տասնյակ տեղեր այցելել։ Հիմա նման ծառայություններ մատուցվում են տարբեր ոլորտներում, նաև սոցիալական ապահովության ոլորտում նույնպես այդպիսի ծառայություններ մատուցվում են, եւ ես հիշում եմ, որ այս պրակտիկան իրենք արդարացնի եւ մենք կունենանք այսպիսի ծառայությունների ամբողջական ցանց Հայաստանի Հանրապետությունում։ Հիմա մենք քննարկում ենք այդ ցանցի զարգացման մի քանի տարբերակներ, սցենարներ, եւ ըստ էության շատ մոտ ենք վերջնական որոշումներ կայացնելու։